Ազգային ժողովի նախագահությունը, բարեկամական խմբերի ղեկավարները, հանձնաժողովների նախագահները բազմաթիվ նամակներ են ուղարկում օտարերկրյա խորհրդարաններին և միջազգային խորհրդարանական կազմակերպություններին, տեղեկացնելով Ադրբեջանի զինված ուժերի կողմից ապրիլի 11-ին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում իրականացված հերթական սադրանքի վերաբերյալ։ Հայ խորհրդարանականները կոչ են անում գործընկերներին գործադրել բոլոր անհրաժեշտ ջանքերը և մեծացնել Ադրբեջանի նկատմամբ միջազգային ճնշումը, զսպելու վերջինիս ագրեսիվ գործողությունները և կանխելու հնարավոր էսկալացիան մեր տարածքում։ Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական հերթական սադրանքի առնչությամբ հայտարարություններ են տարածել միջազգային գործընկերներն ու կառույցների ներկայացուցիչները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրենկ Փալոնեն նշել է, որ տեղի ունեցածը ադրբեջանական ուժերի հերթական սադրանքն է Հայաստանի դեմ։ Ադրբեջանը բազմիցս նախաձեռնել է չարդարացված ագրեսիայի գործողություններ Հայաստանի ինքնիշխան տարածքում, որոնք ապակայունացնում են տարածաշրջանը և գրեթե անհնարին դարձնում խաղաղությունը։ Միացյալ Նահանգները պետք է Ալիևին պատասխանատվության ենթարկի։ Ըստ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆի, Միացյալ Նահանգները և միջազգային հանրությունը պետք է ակտիվացնեն ջանքերը կասեցնելու ադրբեջանական ագրեսիան։ Մենք պետք է պատասխանատվության ենթարկենք Բաքվին և կանխենք մարդկային հետագա կորուստները։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն անընդունելի է համարել ուժի կիրառումը։ Ֆրանսիայի արտգործնախարարությունն էլ մտահոգություն է հայտնել տեղ բնակավայրի մերձակայքում տեղի ունեցած բախումների կապակցությամբ, ընդգծելով, որ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը և շփման գծի հայկական կողմի օկուպացված դիրքերից ադրբեջանական ուժերի դուրսբերումը էական նշանակություն ունեն ապագա միջադեպերը կանխելու և տարածաշրջանում կայուն խաղաղության հիմքերը պահպանելու համար։ Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերով խոսնակ Նաբիլա Մասրալին ասել է. Եվրամիությունը ցավում է զինված բախումների համար, որոնց հետևանքով զոհվել են ու վիրավորվել զինծառայողներ։ Սահմանազատված սահմանի բացակայության դեպքում պետք է հարգել 1991 թվականի գիծը, կողմերից որևէ մեկի ուժերը պետք է հետ քաշվեն այս գծից անվտանգ հեռավորությունների վրա։ ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտաքին գործերի նախարար Բույար Օսմանին էլ նշել է, որ ԵԱՀԿ-ն աջակցում է Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված բոլոր նախաձեռնություններին։ Կանադայի արտգործնախարար Մելանե Ջոլին ասել է, մեզ անհանգստացնում է Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանի մոտ վերջին բռնությունները։ Մենք կոչ ենք անում դեեսկալացիայի ենթարկել և լիովին հարգել 2020 թվականի հրադադարի համաձայնագիրը։ Կանադան դատապարտում է ուժի կիրառումը և միշտ աջակցելու է խաղաղության ուղված ջանքերին։ Շվեդիայի Ռիքստագի Շվեդիա-Հայաստան բարեկամության խմբի և Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում ու ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովում շվեդական պատվիրակությունների անդամների գնահատմամբ Ադրբեջանի կողմից իրականացված սադրանքը հերթական ոտնձգությունն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ։ Ադրբեջանի այս քաղաքականությունը նորություն չէ, այն 2021 թվականի մայիսին և նոյեմբերին, ինչպես նաև 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության դեմ իրականացված հարձակումների շարունակությունն է, որոնց հետևանքով Ադրբեջանը օկուպացրեց Հայաստանի ինքնիշխան տարածքները։